Ողջույն։ Այսօր պատրաստելու ենք շատ արագ եւ համեղ աղցան, որը կոչվում է կորեական գազար կամ կորեական աղցան։ Վերցնում ենք լվացված եւ մաքրված գազար, ձետ։ Համեմունքներից ես վերցնում եմ կորեական գազարի համար նախատեսված համեմունք, սև պղպեղ եւ աղ, ինչպես նաեւ սխտոր եւ ընկույս։ Ահա ինձ մոտ այսպիսի համեմունք է։ Տարբեր ընկերություններ տարբեր տուփերով են վաճառում։ Վրան գրված է կորեական գազարի համար։ Գազարն անցկացնում ենք աղցանի համար նախատեսված հատուկ քերիչով։ Ցանկալի է պահել գազարի երկարությունը։ Ավելացնում ենք համեմունքներ։ Ընկույզը մանրեցնում ենք ցանկալի այնպես, որ աղցանի մեջ զգացվի, այսինքն մի փոքր խոշոր։ Իսկ սխտորը կամ անցկացնում ենք քերիչով կամ շատ մանր մանրեցնում։ Ավելացնում ենք բոլորը գազարին, ապա ավելացնում ենք 5-6 ճաշի գթալ ձետ եւ լավ խառնում։ Աղցանը դնում ենք զարնարան մոտ 30 րոպե։ Այնուհետև մատուցում։ Կորեական գազարի համար ցանկալի է վերցնել երկար եւ հաստ գազարներ, քանի որ նրա էությունը կայանում է ոչ միայն համի մեջ, այլ նաեւ տեսքի։ Բարի ախորժակ։